դեմ չկա, նախագիծը հաստատված է, անցնում ենք օրակարգի հաջորդ զեկուցող հարցի քննարկմանը, հարց համար 23, ռուսական ծագման մթերքում մնացորդային նյութերի գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների առկայության մոնիթորինգային ծրագիրը և դրանից բխող միջոցառման կատարման ժամանակացույցը հաստատելու մասին զեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ պարոն Խաչատրյան, խնդրեմ։ Շնորհակալություն, մեծարգող փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծով առաջարկվում է հաստատել բուսական ծագման մթերքում մնացորդային նյութերի գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների առկայության մոնիթորինգային ծրագիրը և միջոցառման կատարման ժամանակացույցը։ Ծրագրի իրականացման նպատակն է մնացորդային նյութերի հսկողությունը իրականացնել Հայաստանում արտադրված բուսական ծագման մթերքում, պարզելու բուսական ծագում ունեցող մթերքներում պեստիցիդների, նիտրատների, ծանր մետաղների մնացորդային քանակների և գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների քանակությունը։ Հայաստանի Հանրապետությունում մնացորդային նյութերի աղտոտվացման ուսումնասիրության ծրագրեր չեն իրականացվել բավական չափով, վերջին ծրագրերն իրականացվել են 19-21 թվականներին կոնկրետ որոշակի պտուղ բանջարեղենների համար, սակայն կառավարելով Հայաստանի Հանրապետության բնակության առողջությունը, անհրաժեշտություն է առաջացել բուսական ծագում ունեցող մթերքներում հսկողություն իրականացնել Հանրապետության մակարդակով և ըստ մարզերի, հաշվի առնելով հետագծելիության սկզբունքի ապահովումը և աղտոտման աղբյուրների և պատճառների բացահայտումը։ Ծրագրի արդյունավետ իրականացման դեպքում կապահովվի մթերքում մնացորդային նյութերի ռիսկի բացահայտումը և կառավարումը, որն իր հերթին հիմք է հանդիսանում արտադրվող սննդամթերքի որակը բարձրացնելու, այն ավելի մրցունակ դարձնելու համար։ Մնացորդային մոնիթորինգային ծրագրի արդյունքները հնարավորություն կընձեռեն կառավարության քաղաքականությունը մշակելիս ընտրել հստակ թիրախներ, մասնավորապես համապատասխան տվյալների առկայությունը հնարավորություն կտա քաղաքականություն մշակող մարմնին իրականացնել թիրախային խորհրդատվական և աջակցության ծրագրեր, ինչպես նաև հետագայում հնարավորություն կտա կառավարության գործող աջակցության ծրագրերում սահմանել որոշակի չափորոշիչներ, որակի նկատմամբ և աջակցություն տրամադրել համապատասխան որակ ապահովող սուբյեկտներին։ Միաժամանակ ցանկանում եմ տեղեկացնել, որ ծրագրի իրականացման համար անհրաժեշտ ֆինանսական միջոցների հատկացմանը վերաբերող հարցը ևս ներառված էր այսօրվա կառավարության նիստի օրակարգում որպես չզեկուցվող հարց, և 24 թվականին ծրագրի իրականացման համար կհատկացվի 45 միլիոն դրամ, որը օգտագործվելու է լաբորատոր փորձակնությունների իրականացման նպատակով։ Խնդրում եմ հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցեր նախագծի վերաբերյալ կամ դիտարկումներ, պարոն Պապայան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ուզում եմ նշել, որ այս նախագիծը շատ կարևոր է երկու տեսանկյունից, էկոնոմիկայի նախարարության մասով, առաջինը մեր ապրանքների, արտահանվող ապրանքների մրցունակության բարձրացման տեսանկյունից է շատ կարևոր, որովհետև մենք հիմա շատ մեծ ուշադրություն ենք դարձնում, որպեսզի բոլոր ապրանքները, բուսական ծագման ապրանքները, որոնք մասնավորապես Հայաստանից դուրս են գալիս, իրենք ունենան շատ բարձր որակ, բարձր մրցունակություն, և այդտեղ իհարկե շատ կարևոր է, որ որպեսզի մնացորդային նյութերի քանակը, գենետիկորեն ձևափոխված օրգանիզմների քանակը այդ մթերքներում չլինեն սահմանված նորմերից բարձր, կամ եթե օրենքով արգելված են առհասարակ, դրանք այդ չլինեն, և այս առումով իհարկե մեր քաղաքականությունների մշակման համար շատ կարևոր է, որպեսզի հնարավոր լինի այդ ամբողջ գործընթացը պատշաճ իրականացնել, և դրա հիման վրա մենք շարունակենք այդ քաղաքականությունը։ Երկրորդ մասը իհարկե դա նաև այն է, որ մեր քաղաքացիները իրենք բարձր որակի ապրանքներ, այսինքն դա միայն արտահանման մասին չի խոսքը, այլ նաև մեր քաղաքացիների կյանքի և առողջության մասին է նաև վերաբերում, առաջին հերթին վերաբերվում, և պետությունը պետք է պատշաճ նաև հոգտանի դրա մասին, և այս նախագիծը նաև այդ խնդիրն է լուծում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պապայան, ես ուզում եմ նաև պարզաբանել, հարգելի գործընկերներ, որ մենք վերջին շաբաթվա ընթացքում վարչապետի հանձնարարությամբ մի կարևոր քննարկում ենք ունեցել վարչապետի աշխատակազմի, տեսչական մարմինների գրասենյակի, էկոնոմիկայի նախարարության և մյուս շահագրգիր և հարցին առնչվող մեր գործընկեր կառույցների հետ։ Խնդիրը բոլոր հնարավոր եղանակներով որակի բարձրացմանը վերաբերող հարցերը ուշադրության կենտրոնում պահելն է, և շուտով էկոնոմիկայի նախարարության հետ քննարկման արդյունքում մենք նաև կբերենք որոշ նախագծեր, որոնք ուղված են հատկապես այն խրախուսական միջոցառումներին, որոնք կառավարությունը ունի իր գործիքակազմում և նախատեսում է ունենալ, և որոնք ավելի կխթանեն, կխրախուսեն, որ մեր արտադրողները որակին բարձր ուշադրություն դարձնեն։ Դրանով, ինչպես պարոն Պապայանը նշեց, առաջին հերթին երաշխավորելով, որ մեր սպառողների շահերը պաշտպանելու նպատակով
սահմանված իրավակարգավորումները ապահովված կլինեն նաև վարչարարական համապատասխան մեխանիզմներով, որովհետև մենք բազմաթիվ ոլորտներում ունենք կարգավորումներ, բայց նաև պետք է ունենանք այնպիսի հետագծելի և արդյունավետ կիրառվող վարչարարական գործիքակազմ, որը թույլ կտա, որ եղած կարգավորումների նպատակը իրագործվի։ Եվ երկու ձևով ենք դա նախատեսում անել, առաջինը, որ մենք աջակցող և որտեղ աջակցության տարբեր ծրագրեր ենք իրականացնում, օրինակ գյուղատնտեսության բնագավառում, ինտենսիվ գյուղատնտեսության բնագավառում, ջերմոցային տնտեսությունների դեպքում մենք բազմաթիվ աջակցության գործիքներ ունենք, որոնք մեծ չափով ֆինանսական միջոցներ են ուղղում գյուղատնտեսական գործունեությամբ զբաղված տնտեսվարող սուբյեկտների գործունեությունը առաջ մղելուն, խրախուսելուն։ Եվ օրինակ նախատեսում ենք, որ առաջիկա կարգավորումներից մեկը կվերաբերի նրան, որ այդ աջակցությունը պետք է հասանելի լինի հատկապես նրանց, ովքեր ապահովում են որակի ստանդարտը, ապահովում են որակի ներկայացվող Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պահանջները, և մենք այդպիսով մեր գործիքակազմում ունեցած բոլոր հնարավոր եղանակները կթիրախավորենք հատկապես որակով արտադրանք արտադրող տնտեսվարող սուբյեկտների և կնպաստենք կամ կխթանենք, որ մեր տնտեսվարողները այդ հարցին ավելի բարձր ուշադրություն և մեծ ժամանակ և ֆինանսական միջոցներ հատկացնեն։ Եթե նախագծի վերաբերյալ այլ դիտարկումներ կամ նկատառումներ կան, խնդրեմ Տիկին Ավանեսյան։ Եթե թույլ տաք, պարոն փոխվարչապետ, ուղղակի ընդգծելով կարևորությունը նաև առողջապահության տեսանկյունից, որ մենք որպես կառավարություն հանձնառությունը մեկ առողջության սկզբունքին մեր քաղաքականությունները այդ շրջանակներում կառուցելու չափազանց կարևոր են, և մարդու առողջության վրա ազդեցությունը, ինչպես նշվեց, շատ կարևոր է, և ուղղակի ուզում էի ասել, որ գործընկերների հետ շատ ինտենսիվ աշխատում ենք նաև բոլոր ոլորտներում ապահով ովելու մարդու առողջության վրա վնասակար ազդեցությունների ռիսկերը նվազեցնելու մասով։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան։ Այլ դիտարկումներ, հարգելի գործընկերներ, եթե դիտարկումներ եւ հարցեր չկան, ովքեր են դեմ նախագծի հաստատմանը, դեմ չկա, նախագիծը հաստատված է, եւ անցնում ենք զեկուցվող հաջորդ հարցի քննարկմանը, հարցամար 3, Հայաստանի Հանրապետության եւ Եվրասիական Զարգացման Բանկի միջև կայունացման